Այո, որոշեցի եւս մեկ անգամ անդրադառնալ խավարումների։ Խավարումների մասին անցած հաղորդման ընթացքում խոսել եմ, բայց եւս մեկ անգամ ուզում եմ օգնել մեր հայ հանրությանը, մեր սիրելի ծնողներին, ովքեր դիմում են ինձ մասնագիտական կողմնորոշման համար։ Ուշադրություն դարձրեք նրանց, ովքեր գտնում են 14-15 տարեկան շրջափուլներում դեռահասության այդ տարիքն է եւ հենց այս խավարումը, որը տեղի կունենա փետրվարի 17-ին 28:50 րոպե ջրհոսի կենդանակերպում եւ այս խավարումը բացառիկ անբարենպաստ դիրքեր ունի ջրհոսի ղեկավարի հետ, Ուրանի հետ ցուլում, այսինքն լարվածություն կա ջրհոս եւ ցուլ։ Ցուլը ֆինանսական միջոցներն են, ռեսուրսներն են, Ուրանը անսպասելի իրավիճակներ եւ այդ խնդիրները առաջ կգան համացանցի միջոցով։ Հստակ խաղամոլությանը հակացուցված եւ խաղամոլներին հակացուցված դիրքավորում կարևոր տիեզերական միջադեպ եւ իրադարձություն է տեղի ունենում։ Թող ուշադիր լինեն նրանք, ովքեր ծնվել են ջրհոս, ցուլ, առյուծ եւ կարիճ կենդանակերպերի ազդեցության տակ ֆիքսված խաչնի։ Ճիշտ է, խավարումների առանցքը այդ հանգույցները գտնում են ձկներ եւ կույս այդ դաշտում, այդ առանցքում բարձրացողը ձկներում է, բայց շատ կարևոր այսպես ցուցում է տրված, որ ուշադիր լինեն ջրհոսները, նրանք, ովքեր համացանցային բիզնեսով են զբաղված, ովքեր համացանցում ակտիվ են, դրանք բլոգերներն են, դրանք նաև ջրհոսը կուսակցություններն են, կուսակցությունները իրենք կուսակցություններին սպասարկող ապագա պլանները, հեղափոխությունը սպասարկող այդ կենդանակերպն է։ Ուստի սիրելի հետևորդներ, սիրելի հայրենակիցներ, ուշադրություն դարձրեք հենց այդ կենդանակերպերի ազդեցության տակ ծնվածներին, բայց նաև ասեմ, որ անձնային քարտեզում միայն արևը չի, որ կարևորում է։ Եթե դուք ձեր երեխաների, ձեր տան, միայն երեխաները չեն, դա նաև 29-30 տարիքային այդ շրջափուլում գտնվող անձիկ են, որոնք խնդիրներ ունեն, արդեն Սատուրնը հիմա փետրվարի 14-ից դուրս է գալու ձկներից, այն դժվարացնում է, գույսին հակառակ նշանում է, դժվարացնում է աշխատանքը, նրանք, ովքեր աշխատասեր չեն, հեշտ գումարների ետևից են վազում, անպայման այս խավարումը նրանց այսպես փոքր չափով կարող է նրանց հետ առնչվել։ Եվ առյուծի կենդանակերպի ազդեցության տակ ծնվածները սիրում են հեշտ կյանքով ապրել։ Նույնը կարիճները որոշ չափով սիրում են տնօրինել հանրային կամ այլ անցած գումարները։ Սիրելի ցուլեր, մի մոռացեք, որ դուք ինքներդ շատ դժվարությամբ եք վաստակում այդ գումարները եւ հեշտությամբ մի տրվեք այդ սադրանքներին։